Բարի երեկո, սիրելի ներկաներ։ Բարի եկածեք հայ գաթողգե Մեսրոբյան վարժարան։ 2017-ը, 2018-ը գրթական դարաշրջանի ավարտական աշակերտներով գայականներով պաշտպան այս հանդիսությամբ։ Այս վարգյանին գաբրինք հրաժեշտի հուզիչ, բայց միևնույն ժամանակ ուրախ այն բահը, երբ պիտի պաշտվինք այն գրթօջախեն, որ մեզի չամփեց որակավոր ուսում, դվավ ազգային և մարդկային դաստիարակություն։ Ամեն ինչ արավ մարդագերդումի իր առաքելությունը լավապես զգադարելու համար։ Այսօր կվգայվինք հաստատութենեմը, որուն արմատները ամուր խրաձեն Լիբանանի ասպնջական հողի մեջ։ Հաստատությունը, որ ունի հարուստ անցյալ, գեղեցիկ ավանդություններ, մարդկային, ընկերային և ազգային հայրենասիրական արժեքներով զինված։ Մենք հպարտ ենք, որովհետև այդ ամուր արմատներու նոր ամենաթարմ և ամենագանաչ ընտրյուղներն ենք։ Պեմ կհրավիրեմ Մեսրոբյան, բարձրակույն և արվեստից վարժարաններու դնորեն բարոն Գրեգոար Կալուստը, փոխանցելու իր խոսքը։ Հրամեցեք բարոն դնորեն։ Համեցեք։ Հոգևոր հայրեր, առաքինազարդ քույրեր, պետական այրեր, մեծահարկ հյուպատոս և մշակութային գծորդ Հայաստանի Հանրապետության դեսպանատան, պատգամ մարմիններու ներկայացուցիչներ, հարկարժան պաշտոնակիցներ, հարկելի անդամներ, վարժարանիս դեսչական և ուսուցչական գազմերու, սիրելի ծնողներ, Մեսրոբյանի հարազատներ և շատ սիրելի շրջանավարտներ, շնորհակալություն բոլորիդ, որ ընդառաջեցիք մասնակցելու Մեսրոբյան բարձրակույն և արվեստից վարժարաններու այս դարվա ավարտական հանդեսին և գիսելու դնորենությանս ուրախությունն ու քահունակությունը, որ յուրաքանչյուր դարի կունենա հադուկ և առանցին երանք, կապված թե փակված դարաշրջանի հաջողություններուն, թե հաջորդող դարիներու ծրագիրներուն և նպատակներուն համար։ Անցած դարաշրջանը եղավ փուրն և անհանգիստ։ Մեկ կողմէ մեր վարժարանի դարբեր բաժանմունքներու աշխույժ գործունեությամբ, իսկ մյուս կողմէ դարաշրջանի գիսուն հայտնված աշխատավարձերու և գրտաթոշակներու բարձրացման ծանոթ հարցերով, որոնք խրովեցին լիբանանյան գրթական ամբողջ համակարգն ու ծնողները, երկրի ամբողջ տարածքին։ Մեսրոբյանի մեծ ընտանիքը իր հովանավոր մարմիններուն, ծնողներուն, ուսուցիչներուն և դնորենության համադեղ չանքերով, համակորձակցության օրինագելի մտնոլորդի մեջ հաջողությամբ կրդրեց դակնաբի այդ հանգրվանը, ապահովելով վարժարանի բնականոն գործունեության շարունակությունը։ Ավելին, այդ դակնաբը մենք վերածեցինք խթանիչ գործոնի, որպեսզի առաջատրենք գրթական և գազմագերբական նորացված թրությունը, ի խնդիր Մեսրոբյան վարժարանի հարաճընթացին։ Լիբանանահայ գրթական համագարքի նահաբետներեն մեկը հանդիսացող Մեսրոբյան բարձրակույն վարժարանը հարաճիգա դարի պիտի թևագոխե իր հիմնադրության 80-րդ դարին։ 80-ամյա Հոբելյանին մենք գերթանք ոչ միայն արդարորեն վաստակված հպարտությամբ և դոնական դրամատրություններով, այլև այս վարժարանը զարգացման նոր հունիմ մեջ զետեղելու գամքով և վճռագամությամբ։ Հարաճիգա դարի մեր ծնողներն ու աշակերտները պիտի տեսնեն
Հավական դարբեր Մեսրոպյանը, թե գրթական և թե կազմագերպական կետիններու վրա։ Արդեն իսկ գործադրության ընթացքի մեջ է համաբարփակ ծրագիրը, որուն նպատակն է բարձրացնել մեր աշխատանքային արդյունավետությունը։ Այդ ծրագրով զարգ պիտի տանք օտար լեզուներու և արհեստագիտության ուսուցման։ Պիտի բարելավենք մեր մայրենիին հայրենի ուսուցման եղանակները, պիտի աշխուժացնենք արհեստագիտական միջոցներու օգտագործումը գրթության մեջ, պիտի իրականացնենք նոր մոտեցում աշակերտներու նկարագրային զարգացման և դաստիարակության մեջ, հիմնովին պիտի բարեփոխենք քնություններու և քնահատականներու թրությունը։ Այս բոլորը պիտի կատարենք, որպեսզի Մեսրոպյանը հաստատուն քայլերով ընթանա նոր ժամանակներու գրթական չափանիշներուն և պահանջներուն համաձայն, որպեսզի մեր սերունդները լավապես պատրաստվին իրենց իսկ ապագային համար, քրիստոնեական ամուր հոգիով, ազգային գենսունակ գիտակցությամբ, քաղաքացիական և մարդկային առողջ նկարագրով և մրցունակ գրթությամբ։ Սիրելիներ, Մեսրոպյանի ճակատը ծածկված է 80 տարիներու վրա շահված փազում թափնե բսակներով։ Հաջողության թափնիները սակայն չեն ծառացներ մեր ճակատն ու գլուխը, այլ հակառակը գվերածվին նոր թևերու, որոնցով Մեսրոպյանը գշարունակե փարաբանց թրիչքը գրթության երկնագամարին վրա, նվաճելու համար նոր բարձունքներ իր թևերուն վրա, թեպի լույս տանելով սիրասուն զավակները մեր ազգին։ Գշնորավորեմ այս դարվան շրջանավարտները մեր մայր հայրենիքի անկախության 100-ամյակի սերունդի ներկայացուցիչները, անոնց ցանգալով մեծագույն հաջողություններ և հաղթանակներ ուսման և կյանքի ասպարեզներում մեջ։ Գգիսվիմ ուրախությունը մեր ծնողներուն հետ, մեծապես քնահատելով անոնց զողություններն ու հավատարմությունը հայ դպրոցին։ Շնորհակալություն կհայտնեմ օրվան պատգամախոս պարոն Սարգիս Սերայդարյանին, որ հանցն արավլալ պատգամախոսը այսօրվան հանդեսին։ Շնորհակալություն հայ կաթողիկե պատրիարքության վարժարաններու գրթական խորհրդին և անոր նախագահի դեղակալ օրվան հովանավորող քերաբայծար հայր Կապրիել Թակաթիր ծայրակույն վարդապետ Մուրադյանին զորակցության և խորհուրդներով և բարի խորհուրդներով Մեսրոպյանի գործունեության առաջնորդության համար։ Շնորհակալություն մեր սիրելի ուսուցիչներուն իրենց նվիրյալ աշխատանքին, խոսք մարապերունով իրենց ուղված։ Հադարատ ադա իլ հայատային իլ իդարիյա ու տալիմի ալ մուխտարամին, լատալամա անարա սիրաժուքոմ عتمة تفكير طلابنا في السنوات الماضية وما زال حتى اليوم مستمرا بهمته المعتادة بكل عزم بهدف إيصال أبنائنا الطلبة إلى ميدان الحياة متخذين من القيم درعا ومن الطموح ترسا. بفضل جهودكم وتضحياتكم وتفانيكم نحتفل وإياكم اليوم بتخريج دفعة جديدة من طلابنا الأعزاء، وبفضل همتكم نحصد تربية وتعليما وتقدما راقيا سنة بعد سنة. الشكر والتقدير لكل فرد منكم، لكل مساهم في إنجاح العملية التربوية. نحن وإياكم مشرفون على اليوبيل الثمانين
لتأسيس سنوية مصروبيان. آملين من الله أن يمدنا بالعزم والإرادة بغية الاستمرارية ومواصلة السير معا نحو بلوغ القمة، قمة النجاح والتفوق والتجدد. فيرشابيس هادوك شنوراغالوتيون سورب برغيتش يغيغيتسفو جوغوبر تابدوتيان جوغوبر تابدين يبوك نغان جوغوبر تابد نرون إنشبس نايف وارجارانيس هوكيور واريشين ورونك ماسناغيتش نوهسكونن مير أشاغيردوتيان هوكيور تاستياراغوتيان. هادوك شنوراغالوتيون مصروبياني هارازات باريغام نرون يف باريرار نرون ورونس پارویاگان یف نیتاگان نیتسوگین شنوریف مصروبیانه گه کویادفه یف گارتساناکره نور فرلکنر. شنوراگالوتیون مصروبیانی مدز اندانیکی ماس گازموغ پولور انحاتنرون یه میوتیون نرون. هادو گورن ورژارانیس زنوغاگان اتسناخونپین نخکین سانرو میوتیان سورپ مصروبی آری نرون ایرنز تسوچاپراز کورزاکسوتیان همار. Հուսկ շնորհակալություն ձեզ մեր յուրաքանչյուրին ձեր ներկայության և ուշադրության համար։ Վերջին դարիներում մեր մոտ սովորության վերածածենք այս բադեհ և բատշաճ արիթը օգտագործել և քննահատել մեր ավարտականներում մեջ գտնվող քերազանց աշակերտները։ Հետևաբար և հերթապար պիտի հրավիրեմ 4 աշակերտներ, որոնց պիտի շնորհվի վկայակիրներ այս դարեշրջանի ընթացքին յուրաքանչյուրը իր մասնակցության մեջ արձանագրած լալով ամենաբարձր միջինը։ Հետևաբար այս աշակերտներեն հատկապես գագնգալվի, որ քալիք օրերուն, երբ պիտի ներկայանան լիպանանի բետագան կնություններուն, նաև գագնգալվի յուրաքանչյուրեն, որ պիտի արձանագրեն հոն ևս քերազանց և պատվապեր միջիններ։ Այս առիթով հադուգորեն պիտի հրավիրեմ բարձրակույն վարժարանի քիդագան բաժնի ամենաբարձր ընդհանուր միջին ապահոված Էլի Թորանյանը, Էլին համացայնացենք, որ Մանսիոն Թրեբյանը նվազակույնն է բետական կնություններում։ Այս բարակային քրագան բաժնի ամենաբարձր ընդհանուր միջին ապահովված է Սակոլավ Մտիգրե Զիլա Ֆստկջյանը։ Արեստից վարժարանի համագարկիչի բաժնի ամենաբարձր միջինը ապահոված է Արդակ Հակիսյանը։ Ես կսպասեմ, որ Արդակը լիպանանի առաջին դասի շարք դասավորումնի մեջ պիտի տեսնենք Արդակը։ Նաև արեստից վարժարանի տեկնիկ բակալորիայի հյուրանոցային գարավարման բաժնի ամենաբարձր միջին ապահոված է Ջեսիկա Լեպեջյանը։ Ուր է։